պատկերված մարդուն ճանաչում եք։ Չէ, պամոյմ ու չէ, չէ։ Չեմ մանում ովա։ Իշխան, հա, չէ ովա։ Չեմ ճանաչում։ Կապանի քաղաքապետը ով ընտրվեց երեք։ Արդարություն կա ով ընտրվելա։ Դե մի, գիտեք ինչ, ժողովրդում ընտրում է, դա արդարություն է, եթե իրոք չեն խառնե իրար, ինձ որ լավ կլինի, ինձ թվում է լավ կլինի, բարի տեսությունը լավ է։ Չէ, չեմ ճանաչում։ Նկարում պատկերված մարդուն ճանաչում եք։ Ահա, Գևորգ Պարսյանը չի։ Դեմքը տեսել եմ, բայց տենց չեմ ճանաչում։ Կապանի քաղաքապետն է, երեք վերընտրվեց։ Վերընտրվեց, հա, հա, դա մարդ ծանոթ է։ Գործունեությանը ծանոթ եք։ Չէ, ծանոթ չեմ։ Մանով երեք ավելի լավ ճանաչեց։ Ինչպես է գնահատում գործունեությունը։ Ընդհանուր երևույթը պետք է գնահատել, ոչ թե մարդուն, այլ այդ ինքը այդ երևույթի ծնունդն է։ Իրանով է պայմանավորված։ Այդ որ ասում են անհատը կապ չունի, բան չունի, դա այդ հին բանը էլ, անհատը շատ կարևոր է։